паститьо. Макароны хунакан, паниш, хатук соусов хунакан. Бугачан хуйнери танерум шат антунвацы, авандакан иск паститьон менк хамацанцитенк юрацерер. Пирогнер, сало, вареник. Եվ այլ ուկրաինական ճաշատեսակներ շատ համեղ էր եւ արդեն կարելի ասել փառատոնը նոր ասկզվի արդեն չկա, արդեն չկա։ Դիմի, դիմի, տոնայ տոն, տոնայ տոն տո ստավրո տոն, քրուղո պերո տո պենդիր, տո պենդիրիս կալա մեր, սելո ոյո ովոն, կոքինոն ովոն, նա պուլեզու տա պուլիա, կես խորոտո վասիլիա։ Մայրս, հույնե, Мехмана Гюриц, ценвели Мехманаим, Лавасиди Аравела Николаис. Есел Ерпутари Суворели Мехмана Хунаган Добротсум. Ազգային փոքրամասնությունների առաջին փառատոնը Շարլազնավուրի անվան կենտրոնը վերել հույներին, ռուսներին, ուկրաինացիներին, մոլդովացիներին։ Նրանք ապրում են Արցախում ու Հայաստանում եւ վաղուց իրենց տեղացիններ են համարում։ Արդեն 45 տարի է Տատյանա Մկրտչյանը Ստեփանակերտի բնակչուհի է, ազգանունը հուշում է, ամուսինը հայ է։ Из города Грозного мы сюда попали. Там с мужем познакомились. Ես Գրոզնի քաղաքից եմ հասել այստեղ, ամուսնուս հետ այնտեղ եմ ծանոթացել։ Սովորում էինք միասին, ուսումնառությունից հետո նշանակմամբ ուղարկել են այստեղ ու մնացել ենք։ Այստեղ եւ մոլդովացիներ են, ուկրաինացիներ, բելարուսներ, ես մածնապուր եմ պատրաստել, թորս էլ ելույթ կունենա։ Աննա Հարությունյանը Հայաստանի ուկրաինական համայնքի ղեկավարն է, փառատոնի մասին լսել ու Արցախ է շտապել։ Ուկրաինական համայնքը շատ ակտիվ է։ Այստեղ Հայաստանում արկա են 11 ազգային փոքրամասնությունները եւ մենք միախմբված ենք տարբեր համայնքների հետ եւ աշխատում ենք մշակույթի ոլորտում։ Մենք հրատարակում ենք թերթ, մենք սովորացնում ենք Ուկրաիներեն լեզու, կիրակեորյա դպրոցուն ենք։ Սեղանին խնամքով շարված են տարբեր ազգերի ազգային ուտեսներ, մրցում են հունական աղցանն ու ուկրաինական սալը, հյուրասիրությունն առատ է, փառատոնի հյուրերը հաճույքով համտեսում են, մեր ազգային ուտեսներն էլ պակաս պահանջված չեն։ Ես հունական ընտանիքի բարեկամ եմ եւ իսկապես մեծ հաճույք է ծանոթանալ տարբեր ազգերի մշակույթներին և փորձել տարբեր ուտեսներ, ինչպես նաև սա որ դու պարելու ես։ Այո, նաև պարելու ենք հունական։ Ես նույնպես ունեմ հունական համայնքից ընկերներ եւ բարեկամներ եւ այսօր մեծ հաճույքով որոշել եմ օգնել նրանց ցույց տալ իրենց մշակույթը։ Մեզ օգնել են այստեղ ապրող ուկրաինացիները, իրենք են պատրաստել այդ ճաշատեսակները, որովհետեւ մի քիչ դժվար կլիներ մենք Երևանում պատրաստենք եւ բերենք այստեղ։ Արցախում շուրջ 400 այլազգի ընտանիք է բնակվում, տարիներով ապրել են կողքուղքի, հարևանություն են արել, ընկերացել, միասին ընտանիք կազմել, բարեկամացել, միշտ էլ դիմացինին հարգելու, նրա ազգային արժեքները գնահատելու հատկություն են ունեցել, այս փառատոնն էլ դրա շարունակությունն է։ Ազգային փոքրամասնությունների նկատմամբ մեր սերը միշտ էլ հարգանքը եղել է, միշտ միասնական ենք եղել, անգամ մեր շարժման ակունքներից սկսված, դա կլիներ ռուսները, կլիներ հույները, կլինեին ասորինները, բարեկամական մթնոլորտում ենք եղել բոլոր փոքր ազգերի նկատմամբ։ Դեր սովետական ժամանակաշրջանում, երբ որ սովետները, ռուսները մեզ մոտ շատ են եղել, ռուսները այստեղ իրանց շատ լավ են զգացել, որ ոֆիցերսկի բանա գարադուկա էլ եղել, իրանք շատ, եւ մեր ժողովուրդն էլ իրանց շատ են սիրալ, շատ են հարգալ իրանց, իրանք էլ մեզ։ Հյուրասիրությունից բոլոր օգտվեցին, լավ մշակույթ է, որ նաև մեր մյուս փառատոնները կազմակերպելիս պիտի հաշվի առնեն, բեմահարթակից էլ տարբեր ազգերի երկերաշտություններ հորդում, մենք այնքան տարբեր ենք, բայց և այնքան նման, մեր տարբերությամբ ենք իրար հետաքրքիր, մեր նմանությամբ էլ մոտ ենք իրար։ Շատ եմ ես տպավորված, որովհետև ես ձևի կազմակերպություն, ես ձևի հարց ես ձևի դնել, մի առաջ անգամ եմ ես հանդիպում, շատ տեղեր եմ եղել աշխարհում, բայց սենց ման տեսած չկամ, առաջ անգամ ինձ շատ դուր ա եկել։
Հրաշքա, իհարկե երևի առաջի անգամ է կազմակերպում, և սա արդեն ժողովուրդը չեն իմանում, այնքան գեղեցիկ, այնքան լավ նկարներ կա, այնքան լավ հրաշք դիզայներ բաներ կարեք ցույց տված էլի, ու զարմացած, ասում ես որտեղ են եղել ես թաքնված ժողովուրդը, որ հիմա է բացահայտվել էլի իր այդ շնորհքը։ Սա ազգային փոքրամասնությունների առաջին, բայց կարծում ենք վերջին փառատոնը չէ։ Այն միանշանակ հաջողված էր իր միավորող ուժով, տրամադրությամբ, սիրո ու հանդուրժողականության մթնոլորտով։ Մարինե Մկրտչյան, Հովիկ Արաքելյան, օր